Գյուրջան Կասկադ, հասանելի բնակարաններ 65 ամիս մարման ժամկետով։ Պարոն վարչապետ, Լոռու մարզի խմբագիր մրցակից, Պարոն վարչապետ, Լոռու մարզային կառավարական վարչության պետ, Սա հին կամուրջն է, որ փլվել է։ Շամլոյի բնակիչների կողմից։ Մենք Շամլոյի Այսինքն ծանր նամակ, բայց ինչ ենք այս Նկարներ են կանգնեցված ճանապարհի Ինչքան է երկար, հա։ 7 կիլոմետր։ Մենք ծնվել ենք 2008 թվականին, 1991 իրականացրել 16 տարի է, ոչ մի Ինչ վիճակում է։ Վատ վիճակում է, վիճակում է։ Որտեղ է։ Չէ, չէ, որտեղ ստեղ, հա։ Այս ճանապարհով սենց բարձրանալ։ Նայ։ Շնորհակալություն։ Խնդրանք ունեմ ձեզ, մենք աղետից տուժած Ակնումի այս կայարանի թաղամասում տունը մեզ տրամադրել է երկաթգծը, ամուսինս կայանապետ ա եղել, 94 թվական, 98 թվականից ապրում ենք այդտեղ։ Դա ինքնաշեն չի, դա մեզ տվել է երկաթգծը, բայց երկաթգծը այդ տունը հատկացրել է, չեմ կարող ասեմ կոնկրետ որ թվականին համայնքին, ու մենք չենք կարողացել սեփականացնենք, որովհետև ունեցել ենք անչափահաս երեխաներ, 4 բազմազավակ մայր եմ եղել, աշխատողն ինքն էլ, ու չեմ մտածել, որ կարող է գետը վարարի։ Մի 30 տարի այդ տանն ապրել եմ, պարոն վարչապետը, մի 8 անձով, 3 անչափահաս երեխաներով։ Հիմա հազար ներողություն, 30 տարի գույքը վճարել է։ 160 քառակուսի համար ինքը վճարել է, մենք տոկի ամեն ինչ ձևով ինչը մեզ հասանելի կա, մենք վճարել ենք։ Գույքահարկի բազաները մի հատ հանենք։ Հələ այդ բոլոր պրոբլեմատիկ դեպքերը մի հատ կհավաքենք, մի հատ հասկանանք, մի հատ խորհրդակցություն անենք, հասկանանք։ Խնդրում եմ ձեզ ուղղակի, այս երեք Խոսեցինք, պայմանավորվել ենք։ Շնորհակալ եմ։